Ադրբեջանում շարունակվում են տարբեր զորատեսակների ներգրավմամբ անցկացվող լայնամասշտաբ զորավարժությունները։ Նրանք անցկացվում են 2021 թվականի մարտական պատրաստության պլանի համաձայն։ Օպերատիվ մարտավարական զորավարժությունների ծրագրի համաձայն հրթիռային և հրետանային ստորաբաժանումները տագնապի ազդանշանով լքելով իրենց մշտական տեղակայման վայրերը նշանակված երթուղով շարժվում են դեպի նշանակման շրջաններ։ Օպերատիվ մարտավարական զորավարժությունների ծրագրի համաձայն լայնամասշտաբ զորավարժություններում ներգրավված զորքերը զբաղեցնում են համակենտրոնացման գոտիներ և ստեղծվում են խմբավորումներ։ Զորքերի ղեկավարման հրամանատարական կետերում կազմակերպվում է մարտական աշխատանք։